Սեպտեմբերի 28-ին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է խաչին նվիրված չորս տոներից մեկը՝ Վարագայ Սուրբ Խաչի տոնը։ Վարագայ խաչի տոնը ազգային է, զուտ հայկական և նշում է միայն հայ եկեղեցին։ Տոնի հիմքում եկեղեցական ավանդությունն է, որի համաձայն Դիոկլետիանոս կայսր հալածանքներից խուսափելով Սուրբ Հռիփսիմեն իր հետ Հայաստան է բերում Քրիստոսի խաչափայտի մասունքը և այն թաքցնում Վարագայ լեռան քարայրում, որպեսզի չընկնի հեթանոսների ձեռքը։ 653 թվականին Թոդիկ Ճգնավորն ու իր աշակերտ Հովելը Վարագայ լեռան վրա խիստ ճգնությամբ 12 օր ծոմ պահելով աղոթում են։ Աստված նրանց տեսիլքի միջոցով հայտնում է մասունքի տեղը՝ խաչանիշ պայծառ լույսի տեսքով։ Լուսեղեն սյուները 12 օր երևում են Վարագայ լեռան Գալիլեա կոչվող գագաթին, այնպես որ հեռավոր վայրից ևս տեսանելի էին։ Մասունքի հրաշագործությունների մասին բազմաթիվ հիշատակություններ են պահպանվել։ Մասնավորապես, Եդեսիայում համաճարակի ժամանակ Վարագայ Սուրբ Խաչի զորությամբ անբուժելի հիվանդությունը կասեցվել է։